Այստեղ առաքյալի պահանջը շատ բարձ է մարդոց մեմ։ Գգամենաս, որ Աստուծո մոտենաս, հերացիր աշխարեն եւ ինքդ քայլ ըրե տեւի Աստված։ Կումեք քայլիդ Աստված երկու քայլով կպատասխանե։ Հագոպոս առաքյալի ամբողջ թուղթը գվերապերի մեր ամենօրյա գենցաղային ապրելակերպին, փոխադարձ հարաբերություններուն, աշխարհի ու Աստուծո հանդեպ ունեցած մեր սիրուն։ Հետևաբար, մեղավորները թող մաքրեն իրենց ցերկերը, երկմիտները թող ուղեն իրենց սրտերը։ Այստեղ առաքյալը ևս մեկ պատկամ գուտա, որը քուց է ընդերցողի համար քայտակություն հանդիսանա։ Բայց ես միշտ ցեզի ասած եմ, որ երբեք մեկ նախատասությամբ անգարելի է հասկնալ Աստուծո խոսքի ամբողջ միտքը։ Օրինակ կսե. Դարաբեցեք, սկացեք եւ լացեք, ձեր ծիծաղը թող սուքի վերածվի եւ ձեր ուրախությունը դխրության։ Եթե մենք ավետարանը ամբողջությամբ չիմանանք, ասոնք դարօրինակ պատկամներ են եւ ոչ ոք պիտի չգամենա հետևիլ ավետարանի պատկամին։ Միթե մեկը գգամենա, որ իր ուրախությունը դխրության վերածվի եւ կամ իր ծիծաղը լացի, անշուշտ ոչ։ Մեկ այլ դեղ մեր դերը գսե, եկեք ինձի բոլոր հոգնած ու ծանրաբեռնվածներ, եւ ես ցեզի հանգիստ պիտի դամ, կամ իմ ուրախությունը գուդամ ցեզի, բայց ոչ այնպես, ինչպես աշխարհը գուդա։ Եվ դարձյալ գսե, ես եկա, որպեսի գյանք ունենակ եւ առավել եւս ունենակ։ Հազարավոր հուսադրող խոսքեր կան մեզի ուղված։ Ուրեմն Հագոպոս առաքյալը ինչու գուզե, որ մենք տարաբինք, սկանք եւ լանք։ Առաքյալը նախ առաջարկեց հրաժարիլ աշխարհի սերեն, հրազանդիլ Աստուծո եւ այնուհետեւ մաքրել ցերկերն ու սիրտը։ Բնականաբար առաքյալը չէր ագնարգեր լվալ ցերկերու արդակին գեղդը, այլ այն մեղքերը, որոնք կատարված են այդ իսկ ցերկով։ Օրինակ, եթե մեկը սուտ վկայություն դա, կամ սուտ վկայության տակ ստորակրություն մտրած է իր ցերկով, կամ այդ նույն ցերկով գաշարկ դված կամ վերցուցած է, ապա այդ ցերկի կործած մեղքը մաքրվելու գարիք ունի, իսկ երկմիտները ինչպես պետք է ուղեն իրենց սրդերը։ Երկմիտ մարդու սրդին մեջ միշտ երկու տեսակետ կա, միշտ երկու գարձիկ կա, միշտ երկու պատասխան կա առաջտրված հարցին համար։ Միշտ էր ճշմարտությունը մեկ է, մարդուն սիրդը ագունքն է ամեն չարի ու ավելցուգի, ելա պարի դամ ելա չար։ Հետևաբար պետք է սիրդը ուղել եւ դարձնել առաքինություններու պշտեմարան, քանի որ երանիներու մեջ գսե, մաքուր սիրդ ունեցողները զաստված պիտի տեսնեն։ Հիմա հասկնալի է, որ պայմաններ կան Աստուծո հետ շիդակ հարաբերություններ ստեղծելու համար։ Երբ առաքյալը գսե սկացեք եւ լացեք, իր խոսքի մեջ հիմք ունի Տեր Հիսուսի լերան քարոզը, որտեղ կխոսի մարդու մեղքի գիտակցության մասին, երբ մարդը հասնի հոգևոր այն բարձունքին, որ դեսնե իր սեպական անգյալ վիճակը, իր մեղքերը, իր գաղվածությունը մեղքի եւ իր ցանկություններու հանդեպ, ապա ծիծաղը գվերանա իր երեսեն։ Անիմաստ ուրախությունը գվերածվի դխրության, ուրախությունը դարաբանք կդառնա, որովհետև այդ ժամանակ միայն հասկնա, որ իր գադարած բոլոր մեղքերը
դշնամություն եղած են աստուծոտ եմ և սեր աշխարհի նկատմամբ։